Այդ քաոտիկ շարժումը արդյունք էր ինչ որ մի լրատվական ծառայության կողմից, որը կոչվում է ազատություն լրատվական ծառայություն, իսկ ազատությունը խախտել է իր հիմնական սկզբունքը, երբ որ լուրը դնում ինքը պարտավոր է նաև միշտ այդպես է եղել։ Այդ լուրի հետ կապված ազնվորությունից էլ կարծիք վերցնի, կարող է այդ լուրը ասողը սուտ ասում, կարող է ճիշտ ասում, դրա մասին չի, բայց ում մասին որ ասում է, որը կոնկրետ վերաբերվում է ինձ, Շողիկ ազգանունս էր, Շողեր Գալստյանը առաջին անգամ երևի խախտեց ազատության հիմնական սկզբունքը, եւ եթե հնչեցնում են, որպեսզի ազատություն ռադիոկայանի ղեկավարությունը հաշվի առնի, որ այստեղ էթիկական նորմերի անձամբ ես խախտում տեսնում եմ հիմա կապված այդ տարածած լուրի եւ այդ փոթորիկին, փոթորիկ հետո դուք հարցրեցիք հարցերը ուղղել եւ խմբակցության ղեկավարին եւ ինչքան գիտեմ կրթության գիտության հանձնաժողովի նախագահին, դա էլ բավարարել, ձեզ չի բավարարել, եւ ես հիմա պատրաստ եմ, բայց մեկ հարց, մեկ պատասխան, հաշվի առնելով, որ Նարեկ Կիրակոսյանը որպես կանոն մեկ հարց հետո կտա, մի հատ էլ ճշտող հարց հետո, երրորդը, չորրորդը եւ տեսորը, եկեք որպեսզի ես էլ կարողանամ իմ ժամանակը էֆեկտիվ օգտագործեմ, մեկ հարց, մեկ պատասխան, որտեղից ուզում եք տանկը չարի նպատակ եղել է, հիմա կողմնորոշվեք, աջ կողմից ենք սկսում, թե ձախ, աջից Իվերջը նման նպատակ եղել է արդյոք ձեզ հանձնաժողովի նախագահի պաշտոնից հեռացնելու եւ հնարավոր է դա կանխվեց, օրինակ 334-ում 3 երբ որ նիստքում արեցիք։ Չէ, մի վարկյան։ Հիմա դուք հնչեցնում եք Շողիկ Գալստյանի երեկվա ինչ որ աղբյուրից ստացած լուրը, որը ձեզ երեկ ներկայացվեց, որ չի համապատասխանում իրականությանը։ Ֆրակցիայում քննարկվում են տարաբնույթ հարցեր ներքին բազմաթիվ, շատ սուր, նույնիսկ այնքան սուր չեք պատկերացնի, բայց շատ դեպքերում ձեր աղբյուրները մեկ իմանում են կամ ասում են, որ մեր աղբյուրները իմացան, բայց չեն համոզվում, ենթադրությունների դաշտում են։ Կոնկրետ այս լուրի հետ կապված քննարկում ֆրակցիան տեղի չի ունեցել, եղել է հանդիպում հանրապետության վարչապետի հետ, որը լինում է պարբերաբար, եւ մտահոգությունների ներքին, հա, խնդիրները պայմանավորվում ենք, որ քանի որ օրը չհերիք չարես, որտեղ արտաքին քաղաքական հարցերն է քննարկվել այդ օրը բացառապես, որ ժամանակը գտնվի հաջորդիվ այդ հարցին մոտենալու։ Նպատակ կար, որ պետքա երկու շաբթի օրը դա լիներ, բայց դուք նկատեցիք, որ պաշտոնական անվտանգության հանձնաժողովի նիստը ես զգուշացրել էի, որ վերջին տարիների փակ մասի քննարկումները որպես կանոն ձգվում է մինչև ժամը 9-ը։ Այդ գրաֆիկը հաշվի առնելով նոր որոշենք մեր աշխատակարգը, ոնց ենք կազմակերպում, եւ ցույց տրվեց, որ ժամը 9-ն է, եւ գիտեմ, որ շահարկումներ եղավ, որ ոնց որ թե խիա ձգվում, ձգվել չկար, եթե ձգվեր, ընդդիմությունը մինչեւ ժամը 9-ը չէր մնա այնտեղ, հավատացնում եմ ձեզ, որովհետեւ քննարկվող հարցերը, ընդ ու մինչեւ արտակին հետախուզության հետ կապված հարցերը, որը վերջի փուլում էր, շատ կարեւոր են, եւ մասնակիցները, նաև պատգամավորները, ովքեր կարողացան դիմանան այդ տեմպին, մնացին եւ իրենց հարցերը կարողացան հնչեցնել եւ ստանան պատասխաններ։ Հիմա ինչ տեղի ունեցավ, որ այսպիսի փոթորիկ սենց ալիք սկսվեց։ Բայց եթե դուք նկատել եք, ամենից սկսվեց մեր լսումներից հետո։ Այդ լսումները ինչ էր, ինչ վատ բան էր, ես ուզում եմ հասկանամ։ Լսումները, այո, մտահոգիչ էր, որ պատգամավորները քիչ են։ Ինչեր մտահոգիչ։ Այ այդտեղ վերլուծելու եւ ֆրակցիայում քննարկելու արժուն ենք։ Բոյկոտ էր դա ձեր դեմ բանկը։ Դուք հիմա էլի սխալ ուղությամբ գնացիք։ Դուք դեռ սանկցիաներից դուրս եք եկել։ Ես հարց եմ տալիս։ Հիմա ձեզ ասում եմ։ Այսօր լա, մի րոպե։ Իմ լսումները ազգային ժողովի լսումներ են։ Ընդ որում սпасված ուժային բոլոր կառույցների բոլոր ղեկավարները։ Դա պարլամենտի համար գիտեք ինչ է, հաշվետվողականության տեսանկյունից։ Մենք խոսում ենք ժողովրդավարության մասից, պարլամենտարիզմի մասին, վերջին հաշվի լսումները տվեց լուծում։ Տարին մի անգամ կամ մի քանի անգամ պետք է նաև ուժայինները պատրաստ լինեն գամ պարլամենտի առաջ ելույթ ունենալու։ Եթե հիշում եք հայտարարությունների ժամին իմ հայտարարության տեքստը հենց վերաբերվում էր դրան։ Բայց դա էլ փորձեցին շահարկեն, այն 168-ը գրել Քոչայան Անդրանիկեսը։ Տակտիկ դա արդեն ֆրակցիան, երբ որ նիստը կլինի ներքին խնդիրների, անպայման այդ հարցը շուշացվի։ Այդ նիստը տեղի չի ունեցել։ Դերոջ, մի վարկյան։ Դուք էլի տեսեք ինչքան ես համբերատար։ Մի վարկյան, հա, շահարկվումը։ Դատախազությունը ինչ, դատախազը գլխավոր դատախազը ինչի՞ է վերևում, ինչի՞ ներքևում, չի։ Անվտանգության խորհրդի մշտական անդամներ կան ներքևում, բայց ես մի առիթով, երբ որ հարցրեցի ինչ դժգոհություն կա, անվտանգության խորհրդի մշտական անդամները, որոնք ներկայում են, բայց ասին, մեզ հարցրել են, մենք դժգոհ ենք, թե չէ։
իրականում ոչ մի դժգոհություն չկա, ինչու, որովհետև նաև դուք եք այսօր հրապարակում արել, հարցրել եք քարտուղարության պետ Թաթուլ Սողոմոնյանին, որը երևի միակ գիտակն է կանոնակարգ կորեկին, որ ասել էր, որ այս լսումները արարողակարգային չեն։ Իզանշանակում է արարողակարգի մասին օրենքը այստեղ չի գործում։ Այստեղ ըստ էության հանձնաժողովի ընդլայնված նիստը պատգամավորների եւ քաղաքացիական մասնակցությունը։ Հարց, ինչու քաղաքացիականությունը այդքան пассив է։ Ես ասեմ ձեզ, ուղարկել են, հենց արձանագրություն հիմա գդերևի կայքում, դու կտեսնեք, քանի քաղաքացիական գրասենյակները ուղարկվել նամակներ, եկել են 3-ը, մնացել է 1-ը։ Ես առնու ասացի, որ Դենիելը խաղության պես աղավնի հարթեց իր ելույթով Աղազարյանի եւ Քարամյանի այդ միջադեպը։ Այդպես ես կատակով փորձեցի հաղթարենք այդ մասը, բայց պարոն Կիրակոսյան, դուք հիմա ուզում եք էլի խանգարեք, մի խանգարեք։ Չեմ ավարտել։ Չեմ ավարտել։ Հիմա դատախազի մասը, բայց ես նաեւ մի փոքր չպազրություն ունեցա, չգիտեմ, ձեզանից ովքեր են մասնակցում։ Հա, News AM-ը եւ 24 News ներկայացում, թե չկայք դուք։ News AM-ը հաստատ կար, հիշում եք, որ ասացի, ինչու դատախազվերում, որտեղ ինքը կինա, երկրորդը, Սամարական մարմնի ղեկավարն ու երրորդը, բոլոր ուժայինների հսկողությունը իրականացնող մարմնի ղեկավարն է։ Բա լավ, ինքը որ վերևում չլինի, ես անդադ պետք է իշնեի ասեի տիգին դատախազ, այս թիվը ճիշտ ասին, ինի ճիշտ ասին։ Վերջնաշով եթե տեսնում եք դինամիկ process էր գնում այդտեղ, նաև անկեղծ process էր գնում, եւ ես կարծում եմ, որ այս process-ից առումով ազգային ժողովը ուժեղացած է դուրս եկել, անկախ նրանից, ում ես թեմայից չեմ շեղվում։ Թեմայից կարած դու շեղվես, բայց ոչ ես։ Ես ունեմ շատ մեծ փորձ թեմայի մեջ մնալու, լավ իմացեք։ Շատ լավ, հիմա ասեցի։ Գավազարյանը նշել է, որ ամեն դեպքում ինչ-որ խոսակցություններ կան խմբակցությունում ձեր հետ կապված, բայց անհասկանալի է, թե ինչ խոսակցություններ են, ինչ դժգոհություններ ամեն դեպքում կան կամ քննարկում։ Խմբակցությունը իստը կլինի կիմանանք։ Չէ, դուք միջև եք կապված, բայց ինչ-որ դժգոհություններ կան։ Ոչ, ոչ, ես պատիտակի խոսակցություններով, ես պատիտ Դա ասել եմ, ասում ամսի 15-ից սկսվեց։ Մինչև այդ չկար, խի, այդ ինչ էր։ Ձեր թիկունքում են քննարկումներ ծավալում։ Շատ հնարավոր է։ Ինչի ձեր թիկունքում քննարկում։ Գորգորացել էիք, ասել էիք, վախեցան չեկան լսել։ Դա պատասխան է։ Ո՞վ է գորգորացը։ Դուք շատ լավ արդեն սովորել եք, երբեմ ես ձայնս բարձրացնում, երբեմ միջացնում։ Այ մի երկու անգամ պարոն Կիրակոսյանի վրա ձայն բարձրացնում, երբ որ բովանդակային հրաշալի հարցազրույցի վերջում սկսում է այսպես կողքերը վերջի հարցի պատկերը։ Խնդրահարից երբ որ խուսափում են հայտարարել, որ ես մի վարքան ում թիկունքում։ Ձեր թիկունքում։ Թող քննարկեն, երբ որ ինձ տեղյակ բան, ես էլ եթե ունեմ արձագանքել ունարցում կարձագանքեմ, ձեզանից գախնի չի լինել։ Այսօր անքը Չայրան մի րոպե էլի ճիշտ կատարվածի համար եւ ասեց ափսոսանք է հայտնում տեղի ունեցածի վերաբերյալ։ Սա արդյոք բավարար կլինի, թե այնուամենայնիվ կշարունակվի հայտարարությունը, որ այդ կատարվածը կդառնա քննարկման քննության առարկա։ Ես կարծում եմ կյանքը չի գտա, բայց այնպեսի արտառոց դեպքա տեղ ունեցել ազգային ժողովի լսումների ժամանակ, երբ որ պատգամավորը գործադիրի, ասենք, քնչական կոմիտեի նախագահը այնպեսի թեմաներով են առաջվել մեկ-մյուսի նկատմամբ, որը չի կարա քննության առարկա չլինի։ Եվ կարծում եմ, որ ներքին մեր լսման առանցքային հարցերից մեկը լինելու է դա։ Բանկը Քոչարյաններով մեկ որ ԿՊ-ին կան թե վեր։ ԿՊ-ի քաղաքացիական պայմանագրում։ Քաղաքացիական պայմանագրում Քոչարյանական թե Սիմոնյանական։ Քոչարյան ոչ Ռոբերտ։ Անդրանի Քոչարյանի թևը Անդրանի Քոչարյանի թևը այստեղ դալիճում դա թև չի դա պաշտոնական օտանցան հանրաշխարհի անդամներն են որոնց հետ մենք ներդաշնակ աշխատում ենք չկան այսինքն խնդիր ներքին իհարկե չկա ներքին տարածքում ոնց կարա ինչ թևեր երբ որ թևեր առաջանան մեր պետությունը մտածելու շատ լուրջ մտահոգվելու տեղիք պետք է ունենա։ Պարոն Քոչարյան, հիմա անցածախ, այո, այս պարոն Քոչարյան, նախ որ հարցազրույցից դրվագները կբացայտում, նաև ազնվության համար ասեք, որ դուք չեք կարողանում այդ հարցերին պատասխան տալ, որպեսզի հերոստատիկը 30 շուտով, որպեսզի հերոստատիկը 37 էլ ես եմ, եկեք իրար հարգում։ Եվ հիմա իմ հարցը ներերեցություն։ Հրաչ Հակոբյանը, Արմեն Փամբուխչյանը, Տիգրան Ավինյանը կա առիթ, որ իրենք կարող են կամ Սիսակ Գաբրելյանը կա որևէ առիթ պատճառ, որ իրենք կարող են օրինակ դժգոհություններ ունենալ ձեր հետ կապված։ Փաստորեն ինչ որ տեղեկություն եք տիրապետում, որին ես չեմ տիրապետում։ Ես այս պայդրությամբ չունեմ տեղեկություն։ Ես գիտեմ բազմաթիվ հրապարակումներ կան,
կապված որոշակի պաշտոնյաների, պաշտոնավարման, գործընթացների կամ դժգոհությունների հետ։ Բայց ես ղեկավարում եմ պաշտոնյաների անվտանգության հանձնաժողովը, որտեղ նաև երկրի անվտանգությանը վերաբերվող բազմաթիվ հարցեր քննարկվել։ Բազմաթիվ անուններ, բազմաթիվ տեսակետներ, բայց դա ոչ հանրային է, հանրային չի եղել։ Սկսած կոռուպցիայից, վերջացրած ուրեմն բանակային խնդիրներով, հազար ու մի հարցեր։ Ինչի դուք քիչ հարաբերակումներ ունեք։ Նույն հիմա ասում եք Արմեն Փամբուխչյան։ Փամբուխչյանի հետ ես վերջի անգամ շփում ունեցել եմ, երբ որ ինքը ղեկավարել է արտակարգ իրավիճակների նախարարություն եւ հաշվետու էր մեր հանձնաժողովի առաջ։ Որպես Երևանի փոխքաղաքապետ մի հատ հեռախոսային շփում եմ ունեցել, երբ որ Արմեն Խաչատրյանի հետ գտնում ենք Արագած գործը։ Ռոնը իր տարածքում, հատկացրած տարածքում ենթակայանը դներ հոսանքի, միանար 300 մետր հեռավորությանով ու չէր կարողանում ամբիսներ շառունակ։ Իսկ դա ես համարում եմ կորուստ մեր ռազմարդության համար։ Չեմ ավարտել, չեմ ավարտել։ Չէ, դուք հիմա խանգարում եք, ինչի, լսեք, է շատ կարևոր դրվագա։ Դե լավ է, բոլորս էլ խելոք ենք։ Երբ որ գործարանում ավարտից հետո այցելության քննարկում ենք կազմակերպը, այնտեղ իմիջալոց այդ գործանում բացառիկ ձեռքբերումներ ունենք ռազմարսնաբերության տեսանկյունից, և նաև մի քանի սերունդ գիտական և ինժեներական միտք այնտեղ ձևավորված, և նրանք բանակի համար շատ կարևոր հիմա արդյունք են տալիս։ Եվ քանի որ խոս գնացնոր հոսկագիզերի միասման և այդ հնարավորությունը չնանալու մասին, ես քանի որ մենակ Արմեն Փամբուխչյանի հետ եմ ակտիվ կոնտակտ ունեցել, ես զանգել եմ Արմեն Փամբուխչյանին, ասել եմ Արմեն, սենց խնդիր կա, ինչ-որ չինովնիկ չի տալիս թույլտվությունը, որպեսզի 300 մետր հեռավորության վրա կարողանան միանան և հոսկագիզերը սկսեն տեղադրել։ Ասեց հիմա այդ հարցը կարգավորենք, ինձ թվաց հարցը լուծվածը։ Եկել ենք այստեղ, օգնականից ասել եմ մի հատ մեկ ամիս հետո Փալյակին առաքել, ասել եմ մի հատ Ղարիբյանի հետ կապվի, տես հոսանքը միացան, ենթակայանը ինչ միացան, արդեն այդ աշխատանքները ինձ թվում էր ավարտվածը։ Ավելին, ինձ զեկուցեցին, որ ոչ միայն միացված չի, այլ նաև հակառակ որոշում ենք ասել, որ պետքա միանալ Զովունի գյուղի ենթակայանին 15 կիլոմետր հեռավորության վրա։ Դա արդեն վերջն էր։ Եվ եթե նկատեցիք, մեր հանձնաժողովի նիստերից մեկի ժամանակ, երբ որ Արմենը Խաչատրյան հարցեր բարձրացրեց և ներկայացրեց, որ ինչ որ չինովնիկներ խանգարում են այս գործընթացին, ես ասեցի, խնդրում եմ անուն ազգանունով, անուն ազգանունները Արմեն Խաչատրյանի Երևանի քաղաքապետարանի տալուց հետո 15 րոպե հետո թույլտվությունը տվել են։ Հիմա դա ինձ մտահոգելու է, թե չէ։ Ես տալիս եմ, որ այդ շփումն է եղել Փամբուխչյան հետ, մեկ էլ կարդացել եմ իր մասին ինչ-որ հետքում գրած հոդված կապված սպայկայի, չգիտեմ, 1.5 միլիարդ դրամ վարկավորման, ինձ մտահոգում են այս բաները։ Խոսքի ասեք կոռուպցիոներ է ինքը եւ ինքը։ Ես չեմ կարող ասել, քանի որոշում չկա եւ հակակոռուպցիոն մեր կառույցը շատ կարեւոր սկզբունք հաղորդել է գրել։ Չհայտարել որևէ բան, քանի քննություն չկա եւ ավարտված չի։ Ես հիմա Միվարքյան, դուք եք հիմա, խնդրեմ։ Ահա։ Ձեր կյանքի փորձը Մարիատան եմ Խաչատրյան ազգիտ, թերթից ոչ թե կայքից։ Իսկ խմբագիրը կա։ Այո, իհարկե, շատ ինչպես եք դուք։ Չէ, չէ, ես ավելի երիտասարդ եմ, ոչ ասեցի։ Ուրեմն այսպես, ձեր կյանքի փորձը եւ փորձը աշխատանքային ի՞նչ է հուշում։ Մի վարկան հանգստացի։ Ինչ է ուշում, այդպիսի լուրերը պատահական չեն հայտնվել։ Որ լուրերը։ Վերջո, ասենք ձեր մասին։ Բայց ձեր խիղճը, այո։ Դրանք լրատվական բադիկի նման մի բան են, որ փորձարկում են մարդու նրա ամբողջ։ Ես շատ լավ։ Չեք կարող պարզել, թե որ կողմից։ Ամեն ինչ կարող եմ, չկասկածեք։ Գտնում եք։ Մի վարկան, ուրեմն լուրերը պատահական չեն, իհարկե։ Իսկ միամիտ մարդու տեղը։ Դե վերջ։ Այդքանը դուք արդեն համոզված պետք է, վերջը, երեք տեսեք ինչ կառույցեմ ղեկավարը, մարտի 1-ի փաստավակ խումբ, քարորիայի քնչական քնիչ հանձնաժողով, 44-րդ քնիչ, ինձ պատահական ես կարող եմ ասել, ոչ, հիմա լսեք, նախ ուրա ազատություն ռադիոկայանը, ես այսօր որոշել էի, ոնց պետք է սկսեմ ձերը չփում, այսօր լավ չէ, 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 բայց ես հարց ունեմ, իրենք ինձ լսում են, նորից անդրադառնում եմ ազատության ղեկավարությանը ռադիոկայանին, որովհետև անթույլատրելի արտահոսքերս հիմա առավոտյան, որ շուտ եմ արթնանում,
մատ նայում եմ ինչ կա աշխարհում, մեկ էլ նայում եմ այն օրը դուք եք ձեր հետ էր, չէ՞, 24-ի հետ օրագիր թերթի են տղաներ, որ հոկտեմբերի 27-ի հետ կապված հարցազրույց լինի։ Ձեզ։ Ճիշտ է։ Ա դուք եք։ Բանում երաբլուրում։ Էսօր նայում եմ օրագիր թերթում գրածա, որ էսի ուրեմն Ռուսաստանի մատնախառը, Ամերիկայի մատնախառը, օրագիր թերթում եմ, նայում եմ, սենց ինչ վերլուծություն, էլ չգիտեմ, շպիոնական մի հատ սենց բան, ուզում ասեմ, հանգիստ մնացեք, արտահոսքը թե ինչ նպատակ ուներ, դա ակնհայտ է, արտահոսք իրականացնողը այսօր բացահայտում է, բացակայում է այստեղից, դա էլ է շատ օրինաչափ, որտեվ պետք է նայեր առերեսվեր իմ դեմքին, երբ ես ոչ զարմացած ասում եմ, դա վախեցած էր խեր շուղեք, վախը պետք չի վախենալ, թիրախավորում եմ, դիկին մարետա, դուք ինձանից կոշտ վերաբերում եք տեսնում, դե բայլ ինչ կա, տեսնում, հիմա քպայի թունը կրիվ չի ընկել, լսի, հիմա որտեղ կռիվ անգել, այդ եկանք թումանյանական մեր բաներին, ամեն տեղ էլ կարա կռիվ են գնում, գլխավորը կռիվը ձեռնամարտի չվերացվի, կամ կրակոսը, մնացածը խոսքով, սա պարլամենտը։ Հիմա գոհեք, որ Գրիգոր Մինասյանին հանեցին ու Սրբուհի Գալյանին են ուզում տանել։ Իսկ բան արել եք, ուսումնասիրել եք Գրիգոր Մինասյանի այդ պրոցեսը ով էր տանում, ոնց էր տանում։ Ձեր ամուսնու շրջանառում։ Ահա, ասում են քավորը, բայց ոնց ես քավոր, ես երկու անգամ եմ քավոր եղել, մեկը Երուսաղեմում, մեկը Հայաստանում ողորմածի քորոս խնդրանքով։ Գործընթացի։ Հիմա ասեմ ձեզ, ինչը ես չգիտեմ, ես կարող եմ մի բան բացահայտել, ստորագրողներից մեկն եմ եղել, բազմաթիվ ստորագրությունների մեջ, բայց այնտեղ ես գիտեմ Արփինե Դավոյանը այդ պրոցեսը, երբ որ ստորագրողը հավաքի իր սենյակում էր կամ չգիտեմ որ սենյակում էր, պատգամավոր գալիս ստորագրում են, այնտեղ շատ ակտիվ եղել է նաև ազգային ժողովի ղեկավար կազմը, ինչ եմ ասում, խոսքը ինչ էր, ամրա Աբագում։ Լսի, այդ պատճառը դեռ չի էլ ավարտվել, պատճառը պետական խնդիրը, այդ պատճառները կվերանան այն ժամանակ, երբ որ իմ մտահոգությունները կլինեն ոչ արդարացի, այնպես որ իմ հնչեցրածը շատ լիգիտիմ մտահոգություն էր, և դրա պատասխանը ես դու ինչ-որ չեմ ստացել։ Իսկ Միրասյան ինքն է հրաժարականտվել, ես ղեկավարության մասին չեմ ասում, ես գիտեմ, որ ստորագրի հավաքից ազգային ժողովի նախագահը տեղյակ եղել է։ Որ դուք նիստը լավ չեք վարել, եթե ինքը լիներ, այլ ձև կընթանար։ Այսինքն կա ամեն դեպքում Ալեն Սիմոնյան, Անդրանիկ Քոչարյան հակասություն։ Ես չգիտեմ, իմ կողմից, մի վարքան, իմ կողմից հակասություն ես չունեմ պարոն Սիմոնյանի հետ, պարոն Սիմոնյան ազգային ժողովի նախագահը, ես պաշտոնական հանձնաժողովի նախագահը։ Պարզապես երկրում տիրող իրավիճակը անվտանգային այնպիսին է, որ ես հանձնաժողովը շատ ակտիվ եմ։ Բնականաբար, եթե հանձնաժողովը ակտիվ է և տալիս է բավականին արդյունավետ քննարկումներ և արդյունքներ, հանձնաժողովը և հանձնաժողովի նախագահը հեղինակությունը բարձրանում է, եթե ինչ-որ մարդկանց դա հուզում է, ինձ չի հուզում, որտեղ ես տարիներ շարունակ այս ալիքների վրա եկել եմ, և եղել եմ իշխանություն, և եղել եմ ընդդիմություն, ամեն ինչ ինչով անցել եմ, և այսօր ես նստած եմ մենաթորին, որը ղեկավարել է Վազգեն Սարգսյանը, դրանից ասկսել, ինձանից պետք չի վտանգ զգալ, ես մի անգամ մի հարցազրույցում կարծեմ ձեզ ասել եմ, թե ցիվիկում, ասել եմ, իմ և Փաշինյանի մեջ սեպ մի խրեք, դա անիմաստ է, ձեզ եմ ասել, որտեղ այդ սեպ խրողների թիվը գնալով շատացել, երեկեց ինչ սեպեր էի կարել, սենց ֆրֆրում էի սաղը։ Ձեր ԿՊ-ից քանի հոգի կան։ Մեր քաղաքացիական պայմանագրից։ Այո։ Որտեղ։ Սեպ խրող քանի հոգի կան իշխող խմբակցությունում, կուսակցությունում ձեր և Փաշինյանի միջև։ Ես հիմա չեմ տեսնում, բայց եթե լինի, անպայման կկիսեմ ձեր հետ։ Ուրիշ, շնորհակալ եմ։